Հարգելի գործընկերներ, ամիսներ շարունակ Ադրբեջանը փորձում էր հետքայլ անել Ալմատիի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու և դրա հիմքով դելիմիտացիա և դեմարկացիա իրականացնելու վերաբերյալ պայմանավորվածությունից։ Ամիսներ անց, վերջերս ապրիլին տեղի ունեցավ պայմանավորվածություն, ստորագրվեց արձանագրություն, որով կողմերը վերահաստատեցին, որ դելիմիտացիայի հիմքը լինելու է Ալմատիի հռչակագիրը։ Ինչ է դա ենթադրում, որ վերարտադրվելու են այն ադմինիստրատիվ սահմանները, որոնք գոյություն են ունեցել հայկական և ադրբեջանական ԽՍՀՄ-ների միջև խորհրդային միության փլուզման պահին, այսինքն 1991 թվականի դրությամբ։ Հարց տանք, ինչու էր Ադրբեջանը փորձում սրանից խուսափել։ Պատասխանը հետևյալն է, որովհետև Ադրբեջանը ուզում էր, որպեսզի Հայաստան-Ադրբեջան սահման չլինի կամ լինի լղոզված և գործի ուժեղի իրավունքը, այսինքն գործի հետևյալ տրամաբանությունը, ում զորքը որտեղ կարող է կանգնել, այնտեղ էլ իր սահմաններն են։ Իդեպ տարօրինակ զուգատիպությամբ մեր ընդդիմադիր արքեպիսկոպոսներից մեկը վերջերս նույն տրամաբանությունն էր ուզում, որպեսզի մենք բոլորս որթեգրենք։ Հիմա ինձ համար շատ տարօրինակ է և անհասկանալի, ինչու է մեր խորհրդանական ընդդիմությունը լծվել այս տրամաբանության լեգիտիմացման վրա, որովհետև երբ որ մեր ընդդիմությունը բերում է ԱԺ-ի հայտարարության նախագիծ, որտեղ ասում է, որ պետք է սահմանազատման հիմք ընդունվի 1993 թվականի շփման գիծը, դա նշանակում է ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի հիմքը ոչ թե պետք է լինի իրավաբանական հիմնավորում ունեցող փաստաթղթեր և քարտեզները, այլ շփման գիծ, իսկ շփման գիծ ինքնին նշանակում է մի գիծ, որը ձևավորվել է հետևյալի արդյունքում, ով որտեղ կարողացել է կանգնել, այսինքն կրկին ուժի իրավունք։ Եվ ես չեմ հասկանում այս լեգիտիմացման իմաստը որն է, այսինքն դուք լեգիտիմացնում եք ուժի իրավունքը և պարզ է, չէ, երբ որ սկսի գործել ուժը, ձեր դաշնակիցները իրենց պատասխանատվությունները չեն կատարելու ու լինելու է ինչ, բազմիցս եղել է, ու խնդրում եմ չբարդացնել ամեն ինչ, չփորձել ինչ-որ բան լեզվաբանական հնարքներով փորձել ձեր արածի էությունը փոխել։ Հետևյալն է այս ամեն ինչի մեխը, Հայաստան-Ադրբեջան սահման կա, այն անհստակ չէ։ Հիմա վերահաստատվել է սկզբունքը այն, որ այդ սահմանը վերարտադրվելու է, այսինքն դելիմիտացիան տեղի ունենալու Ալմատի հռչակագրի հիման վրա, այն է 1991 թվականի դրությամբ եղած ադմինիստրատիվ սահմանների հիման վրա, որոնք դարել են միջ պետական սահման։ Ուրեմն, կփորձեմ մի քանի հարցի պատասխանել կորեկտ և չափի մեջ։ Բայց եթե չափերից դուրս գամ, կներեք, ուղղակի շատ ենք արդեն ճշտած էպած։ Առաջի հարցը, չէ, ես կուսակցություն չեմ պատցելու երբևիցե, չեմ էլ ուզել, չեմ էլ մտնի, կուսակցական չեմ։ Շարժմանը ոչ մի կուսակցություն չի միանալու, ոչ մեկ, ով կուսակցություններից եկավ, քարնարկարին կխնկ ունենք, լուրջ սկսեմ, ոչ մի կառավարական, ոչ մի դիմադիր, ոչ մի արդախորնարտական, չիտեմ, կապիկ, մապիկ չկա, շարժումը ուղղակի մեր շարժումն է, ժողովրդի շարժումն է, իշխանամոլ կերպարներ, իշխանատենչ կերպարներ, տոժը հերու կնացեք, բաղթերը չփորձեք լուրջ սկսեմ, շարժումը լինելու է անկախ շարժում, շարժման պահանջակը հետևյալն է, եթե ընդդիմություն կուզեք, որ վարչապետ ներտա, մանդատները դերեք վար, գնացեք նոր ընտրության, կընտրեն, չեն ընտրեն, դիք արդեն մյուս հարցն է, բայց ճանապարհը, որպեսզի անցնում մեկ էս ամեն ինչին վերստանք, ձեր մանդատներից հրաժարվելն է, հերիք է, ձեր հետևները պաշտպանելու մար այդ ինչքսեն անձեռնամխելությունից օգտվելով գնացեն ստել եք ընդեղ, ու այս ժողովրդին ամեն օր խառնեք։ Շարժման նպատակն է, այս չորս պարագլուխների, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան ու եւ բոլորին իրանց տեղը ցույց տալու համար է։ Շարժման նպատակն է, որպեսզի երկրի վարչապետին վերջապես հասցվի մեսենջներ, որ եղբայր աշխատի, հերիք է։ Շարժման հիմնական ծրագրի խոսույթներն է, ծրագիրն է, ինչ կերն չիտեմ, ես կան կարագետ է չեմ որսեմ, պահանջներն է, եթե մենք ԵԱՏՄ-ի երկիր ենք,
ապա պահանջեք Ռուսաստանից հանել ավտոներկրողների վրայից ուտիլիզացիոնից բորը, հանել զատամոշկա հասկացողությունը։ Եթե մենք մնում ենք ԵԱՏՄ-ի մեջ, ապա պարտադրեք, որպեսզի դրանք անեն։ Հակառակ դեպքում արգել էր Հայաստանում Viper-ից օզոն և մնացած ռուսական կամպանիաների աշխատանքները, արգել էր Փարիզ Պունիմաստու, արգել էր երրորդ երկրների ապրանքները Ռուսաստանում ռաստամոշկայինը բերել Հայաստան։ Հիմա տեսնեմ ոնց են խոսալու։ Արգել էր Հայաստանից ռեքսպորտը դեպի Ռուսաստան։ Կամ զսպցերի կապիկություն ունենելով, հերիք է, կամ պրծեք, կամ միացեք, կամ քիչ տեղություն ունեցեք, տեղավարի խոսացեք, կամ իրականում թողեք գնացեք, լուրջ չեմ, հոգնել ենք արդեն։ Եվ շատ հրատապ կերպով այդ ինագենտի օրենքը նաև Հայաստան պետք է տունվի։ Հա, մենք վերջապես պետք է հասկնանք, որ հեռուստաընկերության նոր փողք ունի, ով է Սորոսի մարդ, ով է Պուտինի մարդ։ Մենք հոգնել ենք, ժողովուրդս հոգնել ենք, հասկնակ, մենք կուզենք առավոտ ելինք քներիցս, ամեն մեկս մեր պրոբլեմով զբաղվենք, ամեն մեկս զբաղվենք նրով, որ սպեզությունը շենացնենք։ Հոգնել եք ես ձեր ապուշ տուրուարից։ Հիմա հետևյալը, նաև պահանջս է, որի բոլորը պետք է հավաքվին մարդիկ, ով հավամիտ չէ, հերու գնացեք, դեմոկրատիայի հարց լուծել, ամեն 5-րդ երեխուն 3 սենյականոց բնակարան տալ, սա պահանջ է, սա պետք է լինի, դպրոցների գիրքը պետք է լինի անվճար, վերջապես ես երեխեքի դպրոցը տալու մարդ ծնողները պետք է գրքի փող չտան, ընդունեք օրենք, որպեսզի Հայաստան ներմտնող փողի չարցնեն ծագման աղբյուրը զզբծերիք, թողեք կարողանանք փող բերենք, երկիրը շենացնենք, զզբանք, ինչ կարևոր է, թե ուրտեղ այդ փողը աշխատում է, կարևոր նոր կուկա Հայաստան, դու ստանելուց նոր արգելա փագի, սկան, ես չեմ ասել, չեք սկան ապիկար, սկան ապիկարության մեջ ես չեմ ասել, դուք ես ինչ կենեք ես երկրի գլուխ, ու այս շարժումը հենց դիկ է, հենց դիկյով մենք պետք է պահանջենք վարչապետից սկսի աշխատել, ընդդիմությունից էլ պահանջենք վերջապես կամ գնա կամ գործերը։ Նադայել ենք եղել, ամեն մեկը մեկ ուղղելից եմ գիճեմակ, երգիր կսիրեք, սաղը երգիրը վարի կուտակ։ Մեղ հարց կար ֆինանսավորման մասին, ֆինանսավորում չունինք, չկա, չենք ստացել։ Ով էլ որա կոգնեն, շնորակալ կեղնինք, ով համենայն դեպս, առաջարկներին, որ արեք մեր գրասենյակ արեք ստեղ, ոչ մի տեղ, ոչ մի գետ համագործակություն չկա, եթե կուզեք, Աբիզլիչինի օգնեք, դա կարող եք TikTok-ի միջոցով անել, կարող եք հաշվի համարներին փոխանցել, ոչ մի գիտ, ոչ մի պարով պարտական չեմ էլ եղնի, կոնկրետ շարժում է, որպիսի ես երկիրը ոտի էլ, ուրիշ ոչ մի բան, ժողովուրդ հասկացեք, հասկացեք, ձեզի կտանին թաղ ենք ես սդով, ես եկուս կպորտեմ նաև կիրանց էրտամ, հասկնամ տեն դեղ ինչ կկադար, իրարգե մեկենա չունի, մովոր կկարողանա կիրանցի մեկենայի հարս դուզև, արելիք է հարս դուզև, կլինեմ շնորհակալ, վերջապես բերեք հասկրանք, սիկ մեր տունն է, հերիք է քանդենք։